Դեկտեմբերի 21-ին մեր եկեղեցին կնշի Աբգար թագավորի հիշատակության տոնը։ Առաջին թագավորը աշխարհում, որ հավատացել է Քրիստոսին և կոչվել է նախավկա, հայոց Աբգար թագավորն է։ Ով Տիգրան Մեծի եղբոր Արշամի որդին էր, ըստ Մովսես Խորինացու հայոց պատմության։ Ըստ երության Աբգարը սեմական և հաբետական աշխարհի մի տեսակ ներկայացուցիչ էր, դրանով Աստված ցույց է տալիս, որ այդ երկու նահապետների հաջորդների շնորհի պետք է, որ քրիստոնեությունը ողջ աշխարհում մեկ տարածվեր։ Միքայել Ասորին նշում է, որ Աբգարը հայոց թագավոր է, որ իշխել է Եդեսիա հնագույն քաղաքում։ Տիգրան Մեծի թագավորության ժամանակ Օսրոենե թագավորությունը Եդեսիա մայրաքաղաքով կազմել է հայկական աշխարհակալության մի հատվածը։ Հավասարապես հայաբնակ և ասորաբնակ լինելու պատճառով Աբգարին և հայերը և ասորիները համարում են իրենց թագավորը։ Աբգար թագավորը Քրիստոսի ժամանակակիցն է եղել։ Քրիստոնեության և հայրականության առաջին առնչությունները վերաբերում են դեռևս Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի ժամանակաշրջանին։ Ավանդության համաձայն Եդեսիայի միշող հայոց Աբգար թագավորը տարապում էր անբուժելի հիվանդությամբ և տեղեկանալով նրա հրաշագործությունների մասին, նամակ գրեց Հիսուս Քրիստոսին, հրավիրելով իր մոտ։ Պատասխան նամակում Հիսուս Քրիստոսը շնորհակալությամբ հրաժարվեց առաջարկից, խոստանալով, որ կուղարկի իր աշակերտներից մեկին։ Աբգար թագավորի և Հիսուս Քրիստոսի նամակագրությունը համարվում է քրիստոնեական աշխարհի սրբազան տեքստերից մեկը։ Այն արձանագրվել է Եփեսոս քաղաքի 5-րդ դարի ամրոցի պատին և 1900 թվականի պեղումների ժամանակ հայտնաբերվել է։ Ավանդությունը պատմում է, որ Աբգար թագավորն իր նամակատար դպիրանանին հանձնարարում է նկարել Հիսուսին։ Պատմիչը նշում է, որ Քրիստոսի դեմքից ճառագող լույսը թույլ չէր տալիս նայել նրա դեմքին, և անանը ոչ թե նկարեց, այլ Քրիստոս վերցրեց կտավը, հպեց իր դեմքին և դեմքը պատկերվեց կտավի վրա։ Քրիստոսի պատկերը քրիստոնեական աշխարհի ամենամեծ սրբություններից մեկն է, և բավական հետաքրքիր է, որ ամենավավերական մասունքներից մեկն է, որը պահպանվել է Հիսուս Քրիստոսից։ Մինչև 5-րդ դարը այն պահպանվել է Եդեսիայում։ Դրանից հետո քաղաքական հանգամանքները, քանի որ բավականին խառն էին, Եդեսիայից այն ուղարկվում է Կոստանդնոպոլիս։ Կոստանդնոպոլսում պահպանվել է մինչև 13-րդ դարը։ Իսկ 13-րդ դարում, երբ ստեղծվել էր մի կրիտիկական պահ, երբ թուրքերը կարող էին գրավել Կոստանդնոպոլիսը, Կոստանդնոպոլիսը կարողացավ փրկվել ջենովացիների օգնության շնորհիվ, և ի նշան երախտագիտության կոստաննոպոլսեցիները որոշեցին ջենովացներին պարգևատրել մեծագույն նվերով, և այդ մեծագույն նվերը եղավ Քրիստոսի պատկերը։ Հետաքրքրական է, որ տանելով ջենովա, ջենովացները այն մինչ այսօր պահում են հայկական Սուրբ Բարդուղիմեոս եկեղեցում։ Պատասխաննամակում Հիսուս Աբգար թագավորին օրհնանք է ուղարկում, խոստանալով, որ Աբգարի թագավորությունը հավիտյանս կլինի։ Տիրոջ համբարձումից հետո նրա խոստման համաձայն Թադեոս Առաքյալը գալիս է Հայաստան և բժշկում ոչ միայն Աբգար թագավորին, այլև բոլոր կարիքավորներին, ինչից հետո արքան դառնում է քրիստոնյա և օգնում առաքյալներին տարածել քրիստոնեությունը։ Աբգարն իբրև առաջին դարի առաջին քրիստոնյա թագավոր մեր եկեղեցու տոնելի սրբերից է։ Նելի Ռաֆայելյան, Եկեղեցական կյանք։